Իսկ հիմա բեմեն քրավիրում Չարենցին դիմավորեք։ Բարձրացեք։ Համատեղել օգտակարը հաճելիի հետ։ Այսինքն համատեղել հաճելին օգտակարի հետ։ Ինչ է դա։ Այդ նույնը ոնց որ ստրիպտիզ կլուբում ուրցով չայ խմես։ Այդ նույնը ոնց որ օպերա նայելուց ոտերը տակ ջրի մեջ դրած լինի։ Այդ նույնը ոնց որ ծնունդդ գրադարանում անես։ Այդ նույնը ոնց որ Անջելինա Ջոլի հետ ամեն առավոտ հելնես վազելու։ Այդ նույնը որ ընկերուհուդ հետ մանգալուց ձեռի հետ էլ փողոցի շիշերը հավաքես հանձնես։ Այդ նույնը որ սաունայում երեխուդ հետ մաթեմ պարապես։ Այդ նույնը որ Սկարլետ Յոհանսոնի հետ ինգալյացիա անես։ Այդ նույնը որ սեքսի ժամանակ ավելուկով ճաշ ուտես։ Այդ նույնը որ Պամելա Անդերսոնին գրկած ծխելը թարգես։ Այդ նույնը որ դիսկոթեկայում հոկեբանի հետ զրուցես։ Շնորհակալություն։